Իսկ քո հետ եղել է, որ ուզենաս ինչ որ մի հատ բառ ասես, սենց ուզենաս ասես, ասես լեզվից ծերին լինի։ Այո, այո։ Հա, էդի ոնց էր կոչվում։ Tip of the tongue, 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 Tongue։ Tongue, Tongue։ Tip of the tongue։ Նույն ձև է թարգմանվում։ Իրականում սա հոգեբանական երևույթ է, No։ մեր հիշողության հետ է կապված, որ մեր հիշողությունը ոնց որ մասնակի է ակտիվանում շատ հաճախ ու մենք ինչ որ բաներ հիշում ենք, հետո կա գնա անգիտակցական դաշտ։ Հիշում եմ, չէ՞։ Ես որ ասում արա լեզվից ծերին է, ու սովորաբար հիշում եմ տենց մի Հենց այդ րոպե էլի հետո։ սա ոնց որ կապված է մեր հիշողության մեխանիզմների հետ։ Հետաքրքիր մի հետազոտական փաստ կա, որ ապացուցված է ոնց որ երբ ուզում ես հիշես այդ ինչ որ բան, որ լեզվի ծայրին ու չես կարողանում հիշել, պետք է ուղղակի մի քանի րոպե չմտածես դրա Չմտածես, մասին։ կգա ինքն իրեն, Հա, ճիշտ է։ որտեվ շատ հաճախ սկսում ենք ասոցիատիվ բաներ կողքից հիշել ու փորձել ինչ որ նկարագրողական հիշել, բայց վերջում սենց Ես գործի մեջ իմ մոտ լինում է, որ շատ պարզ բառերի թարգմանություններ չհիշեմ հա ու սկսեմ ման գալ չգտած հիշեմ։ Կախված է արդեն հիշողության են ասոցիատիվ լինելու հանգամանքի հետ։ Ամեն ինչ ունի պատճառ։ Tip of the tongue.